Պատվարժան դատարան, նախորդ նիստին մենք ես ներկայացնում էի դիրքորոշում կախված սույն գործով քրեական վարույթով նոր հանրային քրեական հետապնդում հարուցելու դեմ, այսպես ասած, այսինքն մեղադրանքը փոփոխելու դեմ։ Երկու հիմնական արգումենտ էի հասցրել ներկայացնել նախորդ նիստում, բացի ընդհանրական նկարագրությունից, փաստերի շարադրանքից, մեկը վերաբերում է նրան, որ այս փուլում նման միջնորդություն ընդհանրապես չի կարող հարուցվել եւ նմանաբովանդակ, ասենք, տեսականորեն մեղադրանքի փոփոխելու միջնորդություն կարող է հարուցվել դատաքննության փուլում։ Եվ երկրորդ արգումենտը, որը հասցրեցի քննարկել, տենց աշխատանքային ժամից մի քիչ ավել մնացինք, բայց որ քննարկեցինք, հետևյալն էր, որ միջնորդությունը ենթակա է մերժման նոր քննության ծավալի մեջ ընդգրկված չլինելու եւ վճռաբեկ դատարանի Արմեն Ջիվանի Բաբայանի եւ Սուրեն Ռազմիկի Թումանյանի վերաբերյալ 11 թվականի դեկտեմբերի 22-ի որոշման մեջ ձևավորման դիրքորոշումներին հակասելու հիմնավորմամբ։ Դա այն էր, որ բացառվում է մեղադրանքը փոխել, եթե նոր քննության է ուղարկվել, չի կարելի ուղարկել նոր քննության, որպեսզի մեղադրողը կարողանա մեղադրանքը փոխել, հենց ասենք։ Եվ ես ներկայացրեցի վճռաբեկ դատարանի դիրքորոշումը, առ այն, որ վճռաբեկ դատարանը ըստ էության արդարացման հիմքը փոխելու համար էր ուղարկել, որպեսզի նախագահ դատավորը կրկին արդարացման դատավճիռ կայացնի տեղում անմիջապես այլ հիմքով։ Նախագահն էլ նկատեց, որ դա կարող է վտանգավոր լինել այն իմաստով, բայց մենք դիրքորոշումը շարունակենք։ Հիմա երրորդ կետը վերաբերվում է հետևյալին, գործընկերս նոր առարկություն ներկայացրեց։ Այդ առարկությունը ինքը գրավոր դիրքորոշումը կներկայացնի, բայց հետևյալն է. հարուցված քրեական գործի բացակայության պայմաններում որևէ մեղադրանքի ներկայացման անթույլատրելիության մասին իրավական վերլուծություն։ Այսինքն ընդհանրապես դատարանում չի կարող վարույթ լինել, եթե չկա քրեական գործ։ Մեղադրանք չէ, քրեական գործ։ Սա շատ կարևոր է, ուզում եմ ուշադրություն հրավիրել։ 98 թվականին քրեական դատավարության օրենսգրքի 33-րդ հոդվածի համաձայն քրեական հետապնդում կարող է իրականացվել միայն հարուցված քրեական գործով։ Նույն օրենսգրքի 6-րդ հոդվածի 17-րդ կետի համաձայն քրեական հետապնդում ասելով հասկացվում է այն բոլոր դատավարական գործողությունները, որոնք իրականացնում են քրեական հետապնդման մարմինները, իսկ նույն օրենքով նախատեսված դեպքերում տուժողը, նպատակ ունենալով բացահայտել քրեական օրենսգրքում չթույլատրված արարքը կատարած անձին, վերջինիս մեղավորությունը հանցանքի կատարման մեջ, ինչպես նաև ապահովել այդպիսի անձի նկատմամբ պատժի և հարկադրանքի այլ միջոցների կիրառումը։ Արգելի դատարան, այստեղ շատ կարևոր էր բացահայտել քրեական օրենսգրքով չթույլատրված արարքը կատարած անձին ձևակերպումը։ Շարունակենք։ Վերոնշյալ նորմի վերլուծությունից հետևում է, որ օրինական կարգով և պատշաճ հարուցված քրեական գործի առկայությունը հանդիսանում է անձի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու, այդ թվում նրան մեղադրանք ներկայացնելու առաջնային և պարտադիր պայմաններից մեկը։ Եթե քրեական գործ հարուցված չէ կամ հարուցված է ապօրինի, ապա որպես հետևանք այն հանգեցնում է նաև դրանից հետո իրականացված քրեական հետապնդման օրինական լինելուն և ձեռք բերված ապացույցների անթույլատրելիության։ 98 թվականի քրեական դատավարության օրենսգրքի համալիր վերլուծությունը ցույց է տալիս, որ դրանում օրենսդիրը հստակ կանոնակարգել էր քրեական գործ հարուցելու օրինականության ապահովման համար անհրաժեշտ բոլոր պայմանները, մասնավորապես այն, թե որոնք քրեական գործ հարուցելու առիթները և հիմքերը, որոնք են դրանք, ինչ կարգով և ժամկետներով կարող է իրականացվել առիթներում պարունակվող տվյալների ստուգումը, այն ժամանակ, երբ որ դեռևս ստուգում էր իրականացվում, ինչ դատավարական և ստուգողական գործողություններ կարող են կատարվել, ովքեր են լիազորված քննարկելու և լուծելու քրեական գործ հարուցելու հարցը, ինչպես նաև քրեական գործ հարուցելու որոշման ներկայացվող պահանջները և այլ հարցեր։ Մասնավորապես, քրեական դատավարության օրենսգրքի 27-րդ հոդվածը սահմանում է, որ հետաքննության մարմինը, քննիչը, դատախազը պարտավոր են իրենց իրավասության սահմաններում քրեական գործ հարուցել հանցագործության հատկանիշներ հայտնաբերելու յուրաքանչյուր դեպքում, օրենքով նախատեսված բոլոր միջոցները ձեռնարկել հանցագործության կատարած անձանց և հանցագործության, ինչպես նաև դրա կատարման հանգամանքները բացահայտելու համար։ Նույն քրեական գործի նախաքննության ընթացքում նույն անձի կողմից այլ հանցագործություններ կատարելու փաստերի հայտնաբերման դեպքում կարող է նոր քրեական գործ չհարուցվել, եթե արդեն իսկ հարուցված քրեական գործի շրջանակներում հնարավոր է գործի նախաքննություն իրականացնել ամբողջ ծավալով։ Հակառակ դեպքում պարտադիր է նոր քրեական գործ հարուցելը։ Ինչպես երևում է վերոնշյալ նորմի վերլուծությունից, օրենսդիրը հստակ սահմանում է, որ որպես կանոն իրավասու սուբյեկտները պարտավոր են քրեական գործ հարուցել հանցագործության հատկանիշներ հայտնաբերելու յուրաքանչյուր դեպքում։ Այսինքն գործը քննելու ժամանակ հենց որ մի հատ նոր հանցագործության հիմք ենք տեսնում, ենթադրում ենք նոր գործ պետք է հարուցվի, որից բացառությունը վերաբերում է այն դեպքին, երբ արդեն իսկ հարուցված քրեական գործի նախաքննության ընթացքում պարզվում է նույն անձի կողմից այլ ենթադրյալ հանցագործության դեպքեր, սակայն պայմանով, որ արդեն իսկ հարուցված քրեական գործի շրջանակներում հնարավոր է գործի նախաքննությունը իրականացնել ամբողջ ծավալով, ոչ թե մասնակի, ոչ թե ամբողջ ծավալով պետք է հնարավոր լինի։ Այլ կերպ ասած, քրեական դատավարության օրենսգրքի 27-րդ հոդվածում սահմանված կանոնն այն է, որ հանցագործության հատկանիշներ հայտնաբերելու յուրաքանչյուր դեպքի առթիվ պետք է հարուցվի առանձին քրեական գործ, իսկ բացառությունն այն է, եթե հարուցված քրեական գործի քննության ընթացքում հայտնաբերել են այնպիսի նոր հանգամանքներ, հանցագործության դեպք, որը կատարել է նույն անձը, ում կատարած հանցանքի մասով իրականացվում է քննություն, արդեն իսկ հարուցված քրեական գործի շրջանակներում հնարավոր է իրականացնել ամբողջ ծավալով։ Ի թիվս վերոգրյալի քրեական դատավարության օրենսգրքում նաև կանոնակարգված է քրեական գործի նյութերով նոր քրեական գործ հարուցելու ինստիտուտը։ Մասնավորապես 184-րդ հոդվածում սահմանված է, որ հետաքննության մարմինը, քննիչը, դատախազը իրենց վարույթում գտնվող քրեական գործի նյութերով կայացնում են որոշում նոր գործ հարուցելու և այն առանձին վարույթում առանձնացնելու մասին, եթե մեղադրյալին վերագրվող հանցագործություններից բացի բացահայտված է առաջինի հետ չկապված այլ հանցագործություն, որը կատարել է այլ անձ առանց մեղադրյալի մասնակցության։ Չանդրադառնալով քրեական գործ հարուցելու առիթների, հիմքերի և քրեական գործ հարուցելու հետ կապված այլ հարցերի, պետք է նկատել, որ օրենսդիրը հստակ թվարկել է քրեական գործ հարուցելու առիթները 175 հոդվածում, հաղորդման քննարկման կարգը, ժամկետները 180-րդ հոդվածում, քննարկման արդյունքում կայացվող որոշումների տեսակները 181-րդ հոդվածում, ինչպես նաև քրեական գործ հարուցելու որոշմանը ներկայացվող պահանջները։ Հաշվի առնելով, որ սույն դեպքում մեր վիճարկման առարկան քրեական գործ հարուցելու որոշման օրինականությունն է, ուստի մանրամասն կանդրադառնանք այն հարցերին, որոնք վերաբերվում են հենց քրեական գործ հարուցելու մասին որոշմանը։ Քրեական դատավարության օրենսգրքի 182-րդ հոդվածի համաձայն, քրեական գործ հարուցելու առիթի և հիմքի առկայության դեպքում դատախազը, քննիչը, հետաքննության մարմինը որոշում է կայացնում գործ հարուցելու մասին։ Եվ այստեղ հիմա կարևորն է, երկրորդ մասը։ Որոշման մեջ պետք է նշվեն գործ հարուցելու առիթն ու հիմքը, քրեական օրենքի այն հոդվածը, որի հատկանիշներով հարուցվում է գործը, հարուցելուց հետո գործի հետագա ընթացքը։ Շարունակություն ունի։ Այսինքն, գործ հարուցելու որոշման մեջ պետք է լինի, բացի առիթից, հիմքից, քրեական օրենքի այն հոդվածը, որի հատկանիշներով հարուցվում է քրեական գործը։ Քրեական դատավարության օրենսգրքի 27, 28, 181, 182, 184-րդ հոդվածների համակարգային վերլուծությունից հետևում է, որ քրեական գործը հարուցվում է դեպքի առթիվ և քրեական օրենսգրքի հատուկ մասի համապատասխան հոդվածով նախատեսված հանցակազմի հատկանիշներով, և դրանով իսկ քրեական գործ հարուցելու մասին որոշմամբ ընդգծվում է քրեական գործով նախաքննության սահմանները ըստ փաստերի, in rem, և հանցակազմի քրեաիրավական որակում։ Այսինքն սրա մասին են քննարկում և սա համապատասխանում է այս հոդվածին։ Այս հայեցակարգային մոդելը մշակվել է նրա համար, որպեսզի վարույթն իրականացնող մարմինների գործունեությունը դնի իր իսկ կողմից կայացված քրեական գործ հարուցելու մասին որոշմամբ ընդգծված սահմանների մեջ, այսինքն նախաքննություն իրականացնող մարմնի ողջ գործունեությունը կապվում է բացառապես քրեական գործ հարուցելու մասին որոշմամբ նշված փաստերի, ենթադրյալ հանցանքի դեպքի և դրանց տրված քրեաիրավական գնահատականի հետ, ինչը նշանակում է, որ նախաքննության մարմինն իրավասու է քննություն իրականացնել բացառապես այս շրջանակներում։ Այդ սահմաններից դուրս գալու հնարավորություն օրենքը նախատեսում է, սակայն հատուկ կանոններ սահմանելով։ Օրինակ, երբ գործի հետագա քննության արդյունքում ի հայտ է գալիս նույն անձի կողմից կատարված այլ հանցագործության դեպք։ Նոր պետք է հայտնաբերենք, ոչ թե վերավորակենք, ոչ թե ուրիշ բան անենք, այլ պետք է նոր դեպք ի հայտ գա։ Այն կարող է հարուցվել քրեական գործ կամ կարող է չհարուցվել, եթե հնարավոր է իրականացնել քննություն արդեն իսկ հարուցված քրեական գործով։ Իսկ եթե այլ անձի կողմից կատարված հանցագործության դեպք է ի հայտ գալիս, ապա գործը պետք է պարտադիր հարուցել և առանձնացնել առանձին վարույթ։ Նու, առանձնացնել ինչ-որ մի պահի, երբ որ արդեն առկա է դրա հիմքերը։ Իսկ եթե սկզբնական հարուցված քրեական գործի քննության արդյունքում ճշգրտվում, լրացվում են քննության առարկա գործի փաստերը, որը հանգեցնում է նրա արարքի, նաև արարքի քրեիրավական որակման փոփոխության, լրացման եւ այլն, ապա նոր քրեական գործ հարուցելու անհրաժեշտություն կարող է չառաջանալ, քանի որ արդեն իսկ հարուցված քրեական գործի շրջանակներում հնարավոր է արարքի վերավորակում անել մեղադրանքի փոփոխության ինստիտուտի միջոցով։ Այլ կերպ ասած, եթե գործի քննության սահմանները գործի փաստական հանգամանքների տեսանկյունից անխախտ է, այն ստատիկ է եւ կարող է ընդարձակվել բացառապես նոր փաստերի առթիվ նոր քրեական գործ հարուցելով, բացառությամբ 27-րդ հոդվածի երկրորդ պարբերության, ապա սույն բացառիկ դեպքերում կարող է կիրառվել, ապա արարքի քրեիրավական որակումը համեմատաբար դինամիկ է։ Այն կարող է փոփոխվել եւ լրացվել կապված նախաքննության արդյունքներից մեղադրանքը փոփոխելու եւ լրացնելու ինստիտուտի միջոցով։ Հակառակ մոտեցման դեպքում արժեզրկվում է 182-րդ հոդվածի երկրորդ մասում ամրագրված այն իմպերատիվ պահանջը, որ քրեական գործ հարուցելու մասին որոշման մեջ պետք է նշվեն քրեական գործ հարուցելու հիմքը եւ քրեական օրենքի այն հոդվածը, որի հատկանիշներով հարուցվում է գործը։ Այսինքն չի կարող լինել քրեական գործ, որտեղ չլինի հոդված գործող քրեական օրենսգրքի, որի շրջանակներում քննությունը իրականացվում է։ Եթե Վերլուծություն եմ խնդրում ընդհատելու համար, մենք փոքր ոնց որ շեղվում ենք, մենք ՍԴ-ի որոշմանը, վճռադատ դատարանի որոշման լույսի ներքո պետք է քննարկումը Ոչ միայն։ Որովհետև վարույթի հանրային մասնակիցը այդ մեղադրանքի որոշումները, որ բերել է դատարան, ինքը ընդունել վճռադատ դատարանի, սահմանադրական դատարանի որոշումները։ Հիմա մենք Հարգելի դատարան, եթե դասախոս եք, տեսական այսպես Չէ, չէ, ոնց որ, եթե մեղադրողը բերել ընդհանուր քրեադատավարական ինստիտուտ եք ներկայացնում, բայց մենք փոքր Եթե մեղադրողը բերել գողության հանցակազմ, ասել գողության մեջ եմ մեղադրել, որոշ։ Հիմա մենք ասելու ենք դե ՍԴ-ի շրջանակներում քննարկենք։ Ես հիմա եթե կամ բերել մեղադրանք, որը չէր համապատասխանում օրենքի պահանջներին, դրան էլ եմ անդրադառնալու։ Բերել է մեղադրանք, այդ մասը քննենք հիմա։ Կարող եք ասել, օրինակ, ՍԴ սխալ որոշում է Չէ, չէ։ կայացրել, վճռաբեկը սխալ, կամ այդ ընթացակարգը չունենք, դուք տանում եք դեռ մի քիչ։ Չէ, չէ, հարգելի դատարան, սահմանադրական դատարանն է։ Ամենևին չեմ ցանկանում Ես հիմա կշարունակեմ, բայց փորձեմ եւ ընդհատել ձեր ամբողջությամբ։ Կշարունակեմ, բայց փորձեմ պարզաբանել, որ հստակ լինի։ Ուղղակի դուրս չգանք էլի այդ սահմանից, այս ամբողջ քրեական դատավարությունը հիմա կարող ենք քննարկել։ Պատվարժան դատարան, հիմա թեմայից դուրս չլինի։ Հիմա կշարունակեմ, կարճ ուղղակի անդրադարձ կատարեմ գաղափարին, հետո ուրեմն նայեք, սահմանադրական դատարան եւ վճռաբեկ դատարանը չեն կանխորոշել ինչ գործողություն պետք է անի մեղադրողը։ Չեն ասել, որ այս թուղթը կվերցնես, կտանես դատարան, այս թուղթը կտաս դատարանում, դատարան ջան, այս թուղթը կվերցնես, կկիրառես, դրանից հետո գործը կշարունակվի։ Տվել են որոշակի մեկնաբանություններ, որը ես մեկնաբանեցի ինչ պիտի տեղի ունեցած լիներ։ Դա ենթադրում էր, որ մեղադրողը ոչ մի բան էլ չպիտի աներ, դատավորն էլ պետք է միանգամից կայացներ արդարացման դատավճիռ այդ հիմքով։ Դուք չեք արել դա։ Հիմա չեմ ասում ճիշտ է սխալ է, իմ դիրքորոշումն եմ ասում մեկնաբանության։ Հիմա ասում եմ լավ, մեղադրողը ինչ է արել, մեղադրողը բերել է նոր մեղադրանք։ Ասում եմ, որոշում եմ ընդունել, մեղադրանքը փոփոխել եմ, նախագահ դատավորն էլ ասել է, որ մենք սա քննարկում ենք, ինչ որ որոշում է կայացվել, որպես միջնորդություն ենք դիտարկում։ Ասում եմ շատ լավ։ Հիմա ես ասում եմ այն մեղադրանք, որ դրված է սեղանին, որը հիմա քննարկում ենք, որի վերաբերյալ նախագահ դատավորը որոշում պիտի կայացնի։ Բացի նրանից, որ ինքը պետք է համապատասխանի ընդհանուր առմամբ վճռաբեկի եւ սահմանադրական դատարանի դիրքորոշումներին եւ այս լույսի ներքո պետք է դիտարկենք, բացի դրանից ինքը պետք է ընդհանուր առմամբ լինի օրինական։ Ի նկատի ունեմ համապատասխանի օրենքի պահանջներին։ Հիմա այս արգումենտի շարադրանքը որ ավարտեմ, վերջում պարզ կլինի ինչի է սա կապված, բայց Ես օրինակ հաճույքով եմ լսում, ոչ թե համբերատար։ Այսինքն կորցրեցի լուրջ։ Եթե նախաքննության մարմինն իրավունք ունենա դուրս գալու, շեղվելու, քրեական գործ հարուցելու որոշման մեջ նշված քրեական գործ հարուցելու համար հիմք ծառայած փաստերի, դրանց տրված քրեիրավական որակման շրջանակներից, ապա կարող է ստացվել այնպիսի իրավիճակ, որ որևէ գործի շրջանակներում իրականացվի քննություն այն գործի հետ առնչություն չունեցող որևէ այլ հանցագործության դեպքում, այդ դեպքով առանձին քրեական գործ հարուցելու հարցի լուծումը շրջանցելու, գործնական ավելորդ բարդություններից և խնդիրներից խուսափելու կամ հնարավոր սխալներից ապահովագրելու համար տեխնիկապես մի հատ ավել որոշում չկայացնելու, որը ինքնին առանձին ստուգման ենթակա կարող է լինել։ Մինչդեռ նախաքննության սահմանների ինստիտուտը հենց նրա համար է, որպեսզի իրավասու մարմինների գործողությունները սահմանափակվեն։ սահմանափակվենք կոնկրետ վարույթի փաստերի շրջանակներում քննություն իրականացնելով, իսկ դրանից դուրս կատարված բոլոր գործողությունները համարվեն ոչ իրավաչափ, համապատասխան հետևանքներով։ Նման կանոնակարգումներ տալով օրենսդրի նպատակն է եղել ընդգծել նախաքննության մարմինների գործունեության շրջանակները, որպեսզի դրանք քրեական գործով քննության չիրականացնեն այնպիսի փաստերի և դրանց տրված քրեաիրավական որակման շրջանակներում, որոնք ներառված չեն քրեական գործ հարուցելու որոշման մեջ։ Թերևս այս հանգամանքով է պայմանավորված, որ քրեական դատավարության օրենսգրքում նախատեսված է հանցագործության նոր դեպք հայտնաբերելու դեպքում գործի նյութերով նոր քրեական գործ հարուցելու և միացնելու կամ առանձնացնելու ինստիտուտները, որոնց լինելով նախաքննության սահմանները տեխնիկական տեսանկյունից ընդարձակելու կամ նեղացնելու կառուցակարգեր, լուծում են գործնականում առաջացող այն խնդիրները, երբ նախաքննության մարմինը որոշակի փաստերի առթիվ հարուցված քրեական գործի քննության արդյունքում հայտնաբերում է նոր հանցագործության դեպք կամ հատկանիշներ, ապա հնարավորություն ունենա քննություն իրականացնել նաև այս փաստերի առթիվ։ Այսպիսով, ողջ վերոնգրյալի հիման վրա կարող ենք եզրահանգել, որ քրեական գործ հարուցելու մասին որոշումը լուծում է մի շարք հիմնարար և նշանակություն ունեցող գործնական խնդիրներ, ինչպես մարդու իրավունքների պաշտպանության, այնպես էլ պետական իրավասու մարմնի կամայականությունները սահմանափակելու տեսանկյունից, հետևաբար քրեական գործ հարուցելու մասին օրինական որոշում կայացնել ունի հիմնարար նշանակություն։ Այլ կերպ ասած, բացառապես օրինական քրեական գործ հարուցելու մասին որոշման առկայության դեպքում է, որ օրինական է դառնում նաև ողջ քրեադատավարական գործողություն, որը իրականացվում է քրեական հետապնդման մարմինները, ինչպես գրված է քրդատում, նպատակ ունենալով բացահայտել քրեական օրենսգրքով չթույլատրված արարքը կատարած անձին, վերջինիս մեղավորությունը հանցանքի կատարման մեջ, ինչպես նաև ապահովել այդպիսի անձի նկատմամբ պատժի հարկադրանքի այլ միջոցներ կիրառումը։ Հարգելի դատարան, հիմա փորձեմ մեր փաստերին համադրել։ Ուրեմն վերոգրյալ իրավական վերլուծության հիման վրա անդրադառնալով սույն քրեական գործին պետք է արձանագրենք։ Ընդ որում, ես որ ասում եմ նոր գործ հարուցվի, միացվի, առանձնացվի, սույն գործի նախապատմության մեջ 2008 թվականից հարուցված բազմաթիվ գործեր են։ Հարուցվել են, միացվել են, հետո ինչ-որ գործեր առանձնացվել են, էլի միացվել են։ Այսինքն մենք տեսնում ենք ամեն անգամ, որ նոր ինչ-որ հանգամանքներ է, նոր գործ է հարուցվում, միացվում։ Այդ թվում նաև սույն քրեական գործը, որը քննվում է, ժամանակին հարուցվել է, միացվել է ավելի մեծ գործի, հետո առանձնացվել։ Դատարանում քննվող քրեական գործը հարուցվել է դեռևս այս մասը, որը միացվել և առանձնացվել է 18 թվականի հուլիսի 3-ին և միացվել դեռևս 2008 թվականին հարուցված 62-20-26 դրող քրեական գործին։ 2018 թվականի հուլիսի 3-ին կայացած քրեական գործ հարուցելու մասին որոշման ուսումնասիրությունից հետևում է, որ դրանում հստակ նշված է, որ քրեական գործը հարուցվել է քրեական օրենսգրքի 300.1 երրորդ հոդվածի հատկանիշներով։ Ուրիշ գործ առնվազն նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ վերաբերել չկա, կա 300.1 հոդվածով, ու 311-ը չեմ քննարկում, որովհետև դա առանձնացվել, ավարտվել է։ Չի հարուցվել 309 հոդվածով գործ, չի հարուցվել 308 հոդվածով գործ, չի հարուցվել որևէ այլ հոդվածով գործ, հարուցվել է բացառապես 300.1-րդ հոդվածի հատկանիշներով։ Ուզում եմ հիշեցնեմ մի հատ հոդվածով, որը չի եղել, գոյություն չի ունեցել Հայաստանի քրեական օրենսգրքում չնախատեսված հոդվածով։ Սահմանադրական դատարանի 21 թվականի մարտի 26-ի որոշմամբ, խոսքը գնում է 1586 որոշումը, քրեական օրենսգրքի 300.1-րդ հոդվածը ճանաչվել է Սահմանադրության 78 և 70-րդ հոդվածներին հակասող և անվավեր։ Սահմանադրական դատարանի մասին օրենքի Սահմանադրական օրենքի 68-րդ հոդվածի 15-րդ մասի համաձայն, քրեական կամ վարչական պատասխանատվություն սահմանող օրենքի վիճակվող դրույթը Սահմանադրությանը հակասող և անվավեր ճանաչելու մասին որոշում ընդունելու դեպքում իրավական ուժը կորցնում է իր ուժի մեջ մտնելու պահից, այսինքն տվյալ դեպքում 2009 թվականի, երբ էր, ապրիլ, ոչ, 2009 թվականից։ Իր դրա կիրառման վերաբերյալ Սահմանադրական դատարանի որոշման ուժի մեջ մտնելու նախորդող ժամանակահատվածում ընդունված դատական, իսկ կողմերի դիմումի հիման վրա նաև վարչական ակտերը ենթակա են վերանայման օրենքով սահմանված կարգով։ Ինչ ա եղել, այսինքն Սահմանադրական դատարանի մասին Սահմանադրական օրենք ասում է, որ քրեական օրենսգրքի քրեական օրենքը անվավեր է ճանաչում։ Դրա հիման վրա եթե ինչ-որ բան է, կարա պետք է վերանայեք։ Մինչև հիմա, մինչև հիմա, մինչև այս պահը չկա Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ հարուցված քրեական գործ որևէ այլ հոդվածով, կրկնում եմ, 311-ը վաղեմությունով ավարտվել է, քան գոյություն չունեցող հոդվածով։ Չի վերանայվել։ Քրեական գործի հարուցումը չի վերանայվել, քրեական նոր գործ չի հարուցվել ուրիշ հոդվածով։ Հիմա մենք ունենք մեղադրանքի փոփոխություն, մի հատ քրեական գործի շրջանակներում, որը չկա, հարուցված չի, որովհետև հարուցման մեջ նշված է մի հատ հոդված, որը գոյություն չի ունեցել։ Խոսքը մեղադրանքին չի վերաբերում, ընդհանրապես քրեական գործ չկա։ Վերագրյալ նորմերի վերլուծություն հիման վրա գնահատելով սույն գործով 2018 թվականի հուլիսի 3-ին հարուցված քրեական գործ հարուցելու մասին որոշման իրավաչափությունը, պետք է արձանագրենք, որ այն օրինական է։ Առկա չի օրինական քրեական գործ, քանի որ քրեական գործ հարուցվել է այն հոդվածի հատկանիշներով, որը ճանաչվել է հակասահմանադրական և ուժը կորցրել է ընդունման պահից, այն է 2009 թվականից, այսինքն ունենք փաստ, որ քրեական գործ հարուցվել և նախաքննություն իրականացվել է գոյություն չունեցող, ուժը կորցրած և անվավեր ճանաչված, երբևէ չգործած հոդվածով, որը որպես հետևանք անօրինական է դարձնում դրա ամբողջ արդյունքները, ինչ տեղի է ունեցել 2018 թվականից մինչև հիմա, ամբողջությամբ ոչ իրավաչափ է, որովհետև հարուցված գործ չկա։ Անդրադառնալով դատարանին ներկայացված մեղադրանքում նշված քրեական օրենսգրքի 309-րդ հոդվածին, ապա պետք է նկատել, որ երբևէ այդ հոդվածով քրեական գործ հարուցելու որոշում չի կայացվել և ներկա պահին պարզապես գոյություն չունի այդ հոդվածով հարուցված քրեական գործ։ Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ, չգիտեմ, այդ մեծ գործի 500 հատորները մենք չենք ստացել, չգիտեմ ուրիշների նկատմամբ կա, չկա, դեռ ոստիկաններ, դատավորներ, ինչ որ մարդիկ կա, ինչ որ գործեր կան, թե չէ, չգիտեմ, նո դատավորի ենթադրում եմ չկա, որ լիներ կիմանայինք անձնամխելիության խնդիր կա, բայց Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ 309 հոդվածի ենթադրյալ խախտմամբ հարուցված գործ գոյություն չունի բնության մեջ, մինչև հիմա։ Ինչը նշանակում է, որ առանց քրեական գործ հարուցելու չի կարող մեղադրանք ձևակերպել և առաջադրել անձին։ Այ վճռաբեկ դատարանն է, որ ասել է հնարավորություն պիտի տաք փոխելու, չի ասել է, որ կարա գա առանց քրեական գործ փոխելու, գոյություն չունեցող քրեական գործի շրջանակներում հնարավորություն տանք մի հատ հոդված ընտրի գրի, ասել է կգնաք օրենքի շրջանակներում, կնայեք գործողություններ կանեք։ Մեղադրողի գործողությունները ոչ միայն հակասում են վճռաբեկ դատարանի իմ ասած մեկնաբանմանը, որը հնարավորություն չի տալիս փոփոխել, որովհետև վճռաբեկ դատարանը ուղիղ ասել է, երկրորդ արգումենտս է, չի կարող մեկան էլ ուղարկել մեղադրանք փոխելու համար, ու սև սպիտակ է ուղղակիորեն գրած, հա, հետևաբար, եթե անալիզ ենք անում, նշանակում է կարա հետ ուղարկվի ընդամենը հիմքը փոխելու համար։ Բայց նաև չի էլ ասել, որ քրեական գործ չլինելու պայմաններում կթողնեք հարգելի դատարան, գործը քննվի։ Ես որ նախորդ նիստին ասում էի, որ հետագայում, երբ որ սա վերլուծության հարցը լինի, վճռաբեկը այ տենց է մեկնաբանելու, ձևական չէի ասում, որովհետև ուղղակիորեն օրենքը նման հնարավորություն չի տալիս։ Ի վերջո, քննարկվող համատեքստում փաստերն առանց քրեական օրենքի հետ համադրության չունեն իրավական նշանակություն և չեն կարող, այլ ներողություն, այդտեղ անպարզ թողեցի, այլ կերպ ասած, քանի որ առկա չէ քրեական օրենսգրքի 309-րդ հոդվածով հարուցված քրեական գործ, ապա չի կարող լինել այդ հոդվածով մեղադրանք։ Քանի որ խոսքը գնում է, կրկնում եմ, Ռոբերտ Քոչարյանի մասով։ Ինչպես նշեցինք վերևում, քրեական դատավարության օրենսգրքում սահմանված վարույթի սահմանների գաղափարախոսությունը կառուցված է այն տրամաբանության վրա, որ քրեական գործ հարուցելու որոշմամբ է ընդգծվում վարույթի սահմանները ինչպես փաստերի, այնպես էլ իրավունքի մասով։ Ինչը նշանակում է, որ եթե որևէ հոդվածով քրեական գործ հարուցելու մասին որոշում չի կայացվել, ապա չի կարող այդ հոդվածով առանձին մեղադրանք առաջադրվել, անկախ նրանից, թե ինչ փաստերի մասին է խոսքը։ Ի վերջո, քննարկվող համատեքստում փաստերն առանց քրեական օրենքի հետ համադրության չունեն իրավական նշանակություն և չեն կարող որևէ անձի համար որևէ տեսակի որոշում կայացնելու փաստական հիմք լինել, քանի որ քրեական օրենքն է, որ փաստերին տալիս է նշանակություն քրեիրավական առումով և դրանք դարձնում է մեղադրանքի առաջադրման հիմք։ Այս մոտեցումը զուտ տեսական վերլուծություն չի, հարգելի դատարան։ Այն կայուն դատական պրակտիկա է, որի կիրառման բազմաթիվ արդարացման դատական ակտեր են կայացվել։ Ի դեպ, եթե քննարկվող հարցը դիտարկենք նաև նոր քրեական դատավարության օրենսգրքի իրակարգավորումների տեսանկյունից, ապա կունենանք նույն պատկերը։ Ես ներկայացրեցի նախկինում գործողը, որովհետև գործի նախաքննության ժամանակ և առաջին քննության ժամանակ մինչև բեկանվել է գործել այն մյուսը, հիմա նորի տեսակետից էլ 178-րդ հոդվածով սահմանված է, Ա. Օրենքով նախատեսված աղբյուրից առերևույթ հանցանքի մասին պատշաճ հաղորդում ստանալու յուրաքանչյուր դեպքում քննիչն անհապաղ, սակայն ոչ ուշ քան 24 ժամվա ընթացքում կազմում է քրեական վարույթ նախաձեռնելու մասին արձանագրություն։ Բ. Արձանագրության մեջ նշում է քննիչի անունը, ազգանունը, պաշտոնը, քրեական վարույթ նախաձեռնելու առիթը։ Սպասեցիք։